ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ես թվում է, որ ուղիղ մեկ այս դահլիճում առնվազն չի վիճարկում առկա կարգավորումների կարևորությունը եւ նրանց նշանակությունը կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքում սոցիալական համապատասխան օժանդակություն դժուժած անձանց տրամադրելու առումով։ Բայց ես զարմանում եմ, որ այս տեխնիկական հնարքը, որը մենք բազմիցս օգտագործել ենք 7-րդ գումարման շրջանակներում, այսինքն իրավիճակ եւ կանոնակարգ օրենքը ըստ էության մեզ առաջի ընթերցումից հետո նախագիծը լրամշակելու այլ հնարավորություն չի տալիս եւ նախագիծը կամ պետք է ընդունվի կամ պետք է մերժվի, այս հնարքը վերադարձնել այն առաջի ընթերցումից հետո ներկայացվելիք առաջարկությունների հնարավորություն է տալիս առավել հստակեցնել կանոնակարգումները եւ ունենալ օրենսդրություն, որը լավագույնս ապահովում է քաղաքացու շահերը։ Եթե մենք քննարկում ենք նախագիծը շրջանառությունից հանելու հարցը, սա այլ բան է, բայց խոսքը վերաբերում է նախագիծը լրամշակելու համար համապատասխան ժամկետ նախատեսելուն։ Եվ այստեղ հավատացնում ձեզ, խոսքը ոչ միայն գնում է այն հարցերի մասին, որոնք կապված են ֆինանսների հետ, այլ նաև իրավական որոշակյության, հետադարձ կիրառելության սահմանների, այն անձան շրջանակների, ում նկատմամբ այս նախագիծը պետք է կիրառվի, տնտեսվարող պետություն փոխհարաբերությունները, որոնք պետք է հստակեցվեն։ Նախագիծը կարևոր է, նախագիծը անհրաժեշտ է, բայց նախագիծը անհրաժեշտ է լրամշակել, լրամշակել հաշվի առնելով և կառավարության, և ազգային ժողովի, և դիմության, և ընդդիմության կարծիքները։ Հարգելի գործընկերներ, որպեսզի ունենանք այս նախագիծը, մենք դժեշտություն ունենք նախ և առաջ վերադարձնենք այն առաջին ընթերցման ռեժիմից հետո ներկայացվելի առաջարկների փուլ, քննարկել այդ առաջարկները, լրամշակել այն և հավուր պաշտոնի ներկայացնել հանրության դատին։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։